հրաշք կայգի, դրախտային վայր քաղաքային կյանքի Երուսաղեմից հեռու։ Արտաշատ քաղաքի Մղչյան գյուղում գտնվող բնության այս կտորը լիցքաթափման և հաճելի ժամանակ անցկացնելու համար գերազանց հնարավորություն է։ Այս վայրը նրանց համար է, ովքեր ցանկանում են մեկտեղել համեղ խոհանոցն ու բարձրակարգ սպասարկումը, գեղեցիկ բնությունը և լիարժեք հանգիստը։ Հրաշք այգի ռեստորանային համալիրը ընտանեկան հանգստի համար նախատեսված հիասքանչ վայր է։ Հանգստյան տունն իր այցելուներին առաջարկում է լիակատար հանգստի համար նախատեսված բոլոր պայմանները։ Դրախտային այս վայրը յուրաքանչյուրին կստիպի զգալ բնության ողջ շունչն ու շքեղությունը։ Դե իսկ սպասարկման բարձր որակը, մաքուր օդը, դրախտային տեսարանները և շատրվանների ձայնը միաձուլվելով ձեզ կտեղափոխեն մեկ այլ իրականություն։ Հրաշք այգի Հանգստյան գոտում յուրաքանչյուր այցելու կգտնի իր նախասիրությանը համապատասխան հարազատ միջավայր։ Բնության և արարող մտքի արդյունքում ստեղծված կոմպոզիցիաները կգոհացնեն անգամ ամենաներփաճաշակ այցելուներին։ Այգին այցելուներին ներկայանում է կենդանական ու բուսական աշխարհի ուշագրավ համադրությամբ։ Հրաշք այգի ռեստորանային համալիրում դուք կարող եք անցկացնել ամենատարբեր միջոցառումներ, ծննդյան և հարսանյաց արարողություններ, կորպորատիվ և ընկերական հանդիպումներ, ինչպես փակ, այնպես էլ բացօթյա փայտե առանձնասենյակներում։ Ռեստորանային համալիրը ներկայացնում է հմուտ խոհարարների ձեռքով պատրաստված ավանդական և այլ ազգերի ուտեստների բազմազան տեսականի, կենդանի երաժշտության, երգի և ազգագրական պարերի հնչյունների ներքո ձեր երեկոն կդառնա անմոռանալի։ Տարվա բոլոր եղանակներին այգին պատրաստ է հյուրընկալել ինչպես տեղացիներին, այնպես էլ արտասահմանցի զբոսաշրջիկներին։ Հրաշք այգի Հանգստյան գոտում վերածնվում են բազմադարյան ավանդույթները։